Նիկոլ Փաշինյանը պայմանավորվում է Ամերիկայի հետ, իբր պայմանավորվում է, հա, որ չեղած բանը այստեղ կառուցելու են։ Կարող է 5 տարի հետո, մի տարի հետո ունենան, բայց հիմա ունենք փաստ, որ չկա նման ատոմական, չունի Միացյալ Նահանգները, զարգացնում է ուղղակի այդ տեխնոլոգիաները, կարող է մեծ հաջողություններ գրանցել, խնդիր չկա, բայց հիմա ինքը բանակցում է իբր այդ ատոմակայան բերելու մասին։ Ժողովրդին համոզել է, որ ամերիկացիները այստեղ ատոմակայան են կառուցում, բայց երկրորդ օրը հայտարարում է, չէ, դե այդ վերջնական չէ, ռուսների հետ էլ ենք խոսում, բանի հետ, Չինաստանի հետ էլ ենք խոսում եւ այլն։ Սա ցույց է տալիս այն մեծ բլեֆը, որով իշխանությունները եղավ 7-8 տարի այս նույն ոճով իրենք լվանում են ուղեղներ։ Սա գեբելսյան քարոզչություն է ուղղակի։ Յուրաքանչյուր ոլորտ, որ վերցնենք, հա, մանավանդ տնտեսական առումով, իրենց արածը միայն ուղեղների լվացում է, ուրիշ ոչինչ։ Իրենք խոսում են տնտեսական աճի մասին, աղքատությունը նույնն է։ Իրենք խոսում են անվտանգության մասին, Ադրբեջանը օկուպացնում է Հայաստանի տարածքները։ Իրենք ինչի մասին խոսում են, ուղիղ հակառակն է ստացվում։